Արդեն համարյա ծեր է։ Հա։ Եվրո է կարել, բարև։ Անցել են դրել, անցել։ Համարյա Աղդան չեն հասնել, մենք կողմից բաղ։ 7 կիլոմետր ա մնացել, որ հասնենք։ Արդեն այդ բանը շատ սիրուն ճամփա է։ Գիտեմ, գիտեմ։ Էս կտրոնը վատն է, էս կտրոնը գալիս է։ Աս նոր հետ ենք խոսում, նոր հետ ենք խոսում, էս պրծնենք, այդ բանն է, Ես քննարկում հետ է, էս պրծնենք չինչինը, մեկ էլ դեպի ներքև ու վсё, ձեր ճամփեկից պրծնում ենք։ Մենակ է, վсё, ուրիշ բան չի։ Ուրիշ բանն էլ պետք է արդեն գնալ գալը շատանա, դրա հետ կամաց կամաց պետք է հնարավորություն, ոնց որ նախորդ Ինչքան հնար կա, դե հետ, ինչքան հնար կա։ Այս բաղերի հարցը պետք է լուծենք։ Էս այդ ծրագիրը, որ բանում անում ենք, բանում, Բերքաբերում ու Խաշթառակում, բերելու ենք, ձեզ էլ առաջարկում։ Ինչ պետք է անենք։ Դե գիտեք ինչ ենք անում, այնտեղ գալիս են մասնագետները, հողերը նայում, հողերը նայում են, թե տեղ ինչը ամենաառատ բերքը կտա։ Չէ, ստի գործը անասնապահությունն է, տան Չէ, անասնապահության համար է ծրագրի կա։ Հիմի այնտեղ որ անում ենք, սկզբից ժողովուրդը չէր ուզում, բայց հիմի ընդհակառակը հերթ են կանգնում, որ գնում են, բան են անում, այգին լրիվ մաքրում են, խնկիները սերտիֆիկացված տալիս են, կաթիլային ոռոգումը քաշում են, ու որ մի տեղ մի բանը շատ կլինի, առնողներն են, գործանողներն են, կիմանան, որ ասենք ստեղ տանձ ու խնձոր է, ուզում են տանձ ու խնձորի գործ ոնց որ բանը, ոնց է Չինարիում, ոնց է գալիս են կանգնում ֆուռով, թուզը տանում են, ստեղ էլ, այնտեղ էլ, այնտեղ նուռ, հոներ ու ինչ մոշ, Հոնա, բանա, նուռ։ Նուռա։ Ասենք, ով որ նուռ ա ուզում, գիտի, որ էսինչ գյուղում նուռը շատ կա։ Կգան, կկանգնեցնեն, կվճարեն, կկանգնեն։ Անասնապահության համար էլ ծրագրեր, այո, ճիշտ է։ Արոտավայրեր ունեք նոր։ Արոտավայրեր։ Ես Ֆերմեր ունենք այդ քանդում։ նպաստները քանի լին, Այդ ֆերմեր պակասելու է։ ավել ա որ քանդում ա, պետք է քանդենք նորը սարքենք։ Ասինք ֆերմերի։ Հա, դե գոնե նորը Նորը սարք, բաց ծրագրեր ենք անում, ծրագրեր ենք անում այդքան 70%-ը փողի հետ ենք տալիս, ասում ենք սարքեք 70%։ 50 հեկտար անում ենք արոտավայրը խոթա։ Ֆերմեր քանդվեն, այլ ոչ մեկս չենք տալիս։ Դե բայ տա։ Դե պիտի մի Բաց ծրագրեր ունենք, որից դուք էլ խաբար չեք։ Ոչ հետաքրքրվում ենք, ոչ մենք ենք ասում, որ Խաբարել լիան օրը չենք մեկը ասում։ Բոլորը սովորել են։ Երկու մայ հեկտարի այդ անգամ որ խոսում էի, գիտեք, չէ՞։ Ճիշտ, ճիշտ է, սա ասում եմ։ Դու, ես շատ եմ լսում ձեր ամեն մի ելույթ։ Վերջապես վերջապես կարացիր ասես, որ ժողովուրդին սովորցրել են չաշխատել։ Նա ինձ որ ասում են, աղքատ ենք դարձրել ու մինչև վերջ չէր աղքատ են։ Ահա, վերջապես մի մարդ կա ինձ հասկանում։ Քեզ եմ ման գալիս։ Սա որ իմ գործը է, իմ քո ասածները մեր ժողովրդի մեջ տարածում։ Շնորհակալ եմ, շատ բարձր։ Բայց մեկը մեր ժողովուրդը մի քիչ լոդր սովորել է, լոդր Մենք ենք սովորել։ մեղավոր, մենք ենք մեղավոր։ Այդ նոր չի, էլի ես արդեն 30 տարի։ Ապա մենք ենք մեղավոր, պետք է Այո, ուրեմն արեք մեղավոր։ Այդ ենք ուզում։ Հտման, հտման, ինչով եմ ասում, հորս տնից եմ բերել, իմ հետն է քեզ նման մարդ ա։ Գիտես, առաջինը։ Քո ընտանիքի նման ընտանիքից դուրս եկա։ Ամսի 20-ից հետո անընդհատ ստուգում եմ տենամ այդ հետ վճարը 2000։ Ավտոքերի ակտերն ա շատ, դե ոչ այդ ՀԴՄ-քերը լավ ա։ Բա պաստանի ոնց է։ Հա։ Այդ մեկը չէ, մեկը չեմ։ Այ եղբայր, էս դու իսկական քեզ եմ ման գալիս։ Ես մի բան ասեմ։ Քեզանի ես մի բան մենք կանգով եմ եկել եմ անձամ դիմում տվել կառավարությունը։ Մեր գազերը 7 տարի էր տրասան կար, այս գիծը կար։ Գյուղում մի հատ տոչկա չկար։ Անցած տարվանի հունիսի 22-ին դիմումը տվել է ու համարյա ամենօրյա կռիվ քաղաքապետարանից ինձ ասում են, եսի չես մեր գլխին դնամ։ Գազեր ես արդեն երկրորդ տարին ա քաշած արխեի։ Երրորդ ձեր սեղմում։ Ես անձամ, Ես ինչ հաջողից, ես ինչ հաջող հանդիպում էր։ Շնորհակալ եմ։ Գնացել եմ։ Շնորհակալ եմ։ Հա, բայց տենց որ դու Հա, բա կասեմ, որ որ քաղաք նստեիր, քաշած, բան չէ լրա։ չաներ, չէ մի առաջ չէ։ Դու էլ գնացել ես, Այո, բզել ես, այո։ բզել ես, բզել ես։ Չէր լնում, ես հավատում եմ, որ Ասում եմ, մինչև որովհետև 3-4 անգամ էլ քեզ գցին զանգել եմ, բան, Բա գործը դեպից որ չգնաս։ Իջևան, դե գնացել եմ։ Հազիվ տեղ եմ հասցրել։ Ջոն ջան, տենց հա, պտի հետևից, գործիդ հետևից պտի գնաս, չգնացիր։ Եղբայր, հազիվ տեղ հասցրի։ Բայց քաղաքապետարանը մեր խռով է էլի ինձանի հիմի։ Ճարտարապետը բանը որոշում է։ Ոնց խռովա, տենց է կբարիշի։ Էն վաղ այ մարդ։ Ասում է, «Էս ինչ որ ինտերվյու»։ Այ տղա, ինչ որ ինտերվյու, թե պրոյեկտը չկա, հիմնարկն ա քայքայվել, ես էլ, վերջապես ապրես, շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ, գնացինք ժողովուրդ։